Հասցրեցի բոլորի անուն ազգանները գրել,
հիմիկ վատավյաններով, հիմիկ վապայում մոտ 40 մարդ, ոչ թե մոտ այդ 40 մարդ անվանդաններով ես գրեցի, ախտորոշումները կան, բոլորի առաջի էտապը հիվանդանությու շատ լավ աշխատեց, կարողացինք 40 տան երկու ժամանակ, երկուսը չեմ կարողանում ժամվա մեջ օգնություն ցույց տան, ինչ որ պետք է կատարել, առաջի բուժողություն, մշակում, վերքերի մշակում, ռենտգեն քննությունները, ծանր ունենք, աչքը վիրահատում է, անունը Սայյադ, վիրահատությունը ազգանը ես չկարողացա իմ օպերացիոնում, հրավիրվել են բավականին Հայաստանի անվանի ակնաբուժներ, որոնք վիրատում են, և ունենք մեկ աղջիկ երկական այրվածքներով վիճակը կարգավորվելա, երևի մի կեր անգամ 40 հոպեից կուպարկենք իրան բանը այրվածքի կենտրում։ Մյուսները մեզ մոտ որոնք գտնվում են, ուրեմ հիմնականում աչ և ձախ ոտքերի շրջանի հատկացվածքների ագնոհոսով կետային վերքեր, առաջացման մեխանիզմը ես կդժվարանամ ձեզ ասել, գիտակցությունները բոլորի պարս, և ունենք մեկ հիվան, ունի աչքի շրջանի սալջար վերք, ուղեղի ցնցման երևույթներ չկա, գիտակցությունը պահպանված է, և աչ ձեռքի վրա էլ կետային արունահոսով մենց վերքեր դա։ Բոլոր հիվանդների նորից եմ կրկնում, ստացել են համապատասխան բուժողություն, հիմա հիվանդանոցում աշխատում են տնօրենի Արեն Մինասյանի և մյուս փոխտնօրենների հաջողության տակ, հրավիրված են բոլոր մեր մասնագետները, բաժանորդի վարիչները և աշխատանքները կապարտեր։ Այժմ այսքան տվյալներ։ Կան մարդիկ, ովքեր իմաստանալուց հետո բուժողություն արդեն կարող են դուրս գալ։ Եթե չեմ սխալվում, 2-3 մարդ արդեն դուրս գրվեց։ Հա, մենք ունենք հիվանդներ, որոնց վիճակը բավականին կայուն է, բարձրացել ենք 4-րդ տրավմայի բաժին, այնտեղ էլ կան մոտ 3 մարդ հիվանդներ, որոնք ուզում են տուն գնալ արդեն։ Երևի մինչև լույս բավականին մարդիկ կգնան։ Այսինքն ինչ որ ինձ խոսքը էր, որ մեկ կամ ժամ կես հանդասում կանեմ, բոլորն արեցի, որ կարողանամ ձեզ արդեն անուն ազգանները փաստը կարողանք։ Երկու լրագրող, եթե չեմ սխալվում, կան երկու ոստիկան, ոստիկաններից երկուսն է երևի կգնան Եսքանով բավարար։ Իսկ ոտրվածներ բաներ չէ։ Չէ։ Եսքանով բավարար։ Ձերեկաններին հոգիպ ներսված կունի, Մարիամ խնդրում եմ պատմություն ցեղապատ։ Պատմեմ ոնց եղավ, դուք էլ եք ընդեմ ինձ, որ վերջին որացեցին գրոպե ժամանակ պատի ապրոցում ժամանակներու Վերջին երկրորդ պատման մասին է խոսքը։ Առաջին անգամ երբ որ գցեցին բարդությունը։ Ամեն առաջին անգամ ոնց գցեցին բարդությունները, ապա հետո մենք ոնց պատկովացինք էլ ինչ որտեղ մենակ դուք եք նասել, թե նաև օպերատորը։ Ոստիկանները ոստիկանական համազգեստով մահակներով մեջքին անխփվել, ինքն էլ ունի սենց ոտքի։ Իսկ տեսախցիկը ամբողջությամբ ջարդել են, նկարել տեսանքի պահպանվել է, թե չէ։ Իմ ձեր ինքնազգացողությունը ո՞նց է։ Գնում եք դուք, ախեն դուք սա։ Հաջողություն։